Նոյի պատմությունը։ Նոյան տապանը։ Գիրք Ծննդոց 6-րդ։ Տեսնում ես, թե ինչպես են աշխատում այս մարդիկ նավի վրա։ Նրանցից մեկը Նոյն է։ Մյուս երեքն էլ նրա որդիները՝ Սեմը, Քամը եւ Հաբեթը։ Նոյը որոշել էր մի մեծ նավ տապան կառուցել։ Հետաքրքիր է, իսկ ինչու՞։ Մարդիկ այնքան չար էին դարձել, որ չէին հավատում Աստծուն եւ ամեն օր չարիք էին գործում։ Եւ Աստված որոշեց ջրհեղեղի միջոցով կործանել այդ աշխարհը։ Ամբողջ մարդկության մեջ միակ արդար մարդը Նոյն էր։ Աստված պատվիրեց Նոյին տապան կառուցել ու փրկվել ջրհեղեղից։ Նոյը լսեց ու հնազանդվեց Աստծուն։ Իսկ մնացած մարդիկ ծաղրում էին Նոյին, երբ նա տապան էր կառուցում, քանզի չէին հավատում, որ աշխարհը կկործանվի ջրհեղեղով։